20-անուն լամինատեհատակներ 2700, 4700, 6700 դրամով Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանն է։ Ողջույն։ Պարոն Թադևոսյան, մեր զրույցը սկսենք ատելությունից, հա, հասարակության մեջ գեներացվող ատելությունից, որի մասին շատ-շատ խոսվում է 2018 թվականից հետո։ Իհարկե, այստեղ դիտարկումները միանշանակ չեն, հա, որ դա պայմանավորված էր զուտ հեղափոխական պրոցեսով, պայմանավորված էր կամ իշխանության եկած անձանցով, կամ զուտ նախկինների գործոնով, հա։ Շատերը ասում են, որ դա նաև պայմանավորված է, այսպես ասենք, հա, ժամանակակից տեխնոլոգիաներով, դրանց հասանելիությամբ, ինքնաարտ տա հայտչյան միջոցների, այսպես ասենք, գործիքների ծավալի բազմազանեցմամբ։ Ինչպես է գեներացվում ատելությունը մեր հասարակությունում կամ ինչն է առհասարակ դրա հետևանքը։ Գիտեք, այն ինչ որ ինչի մասին քիչ առաջ դուք խոսում էիք, դրանք գործիքներն են, այսինքն որոնց միջոցով երևույթը դառնում է, ունենում է դրսևորումները եւ դառնում է նկատելի, հա, ասենք այդ ատելությունը, բայց ամբողջ խնդիրը հասկանալու համար մենք պետք է փորձենք պարզել, թե ինչու է դա տեղի ունենում մեր հետ։ Այդ ամբողջ իմ կարծիքով այստեղ այդ ատելության հիմնական պատճառը թաքնված է մեր հասարակական համակեցության բնույթի մեջ։ Եվ ինչ նկատի ունեմ, մեր հասարակությունը մինչև 2018 թվականը, այսինքն մինչև ձեր կողմից նշված հեղափոխությունը, ինքը իր բնույթով ավելի շատ հարկադիր ենթակայական տիպի հասարակություն էր։ Հարկադիր ենթակայական տիպի հասարակությունները դրանք սովորաբար այն հասարակություններն են, որտեղ որ հասարակության ներքևի խավերը պահվում են ենթակայության տակ հարկադրանքի տարբեր միջոցներ կիրառելով, այսինքն այն ժամանակվա քաղաքական վերնախավերը հասարակության մնացած բոլոր շերտերին պահում էին հատկացանքի տարբեր գործիքներ, բռնության տարբեր գործիքներ կիրառելով, պահում են ենթակայության տակ։ Այդ բռնությունը մարդիկ տեսնում են և փողոցում, առօրյա կյանքում, և ասենք տնտեսական ոլորտում, եթե որևէ մեկը փորձում է նրանց վերահսկողությունից դուրս ինչ-որ գործողություն կազմակերպել, այսինքն հատկադիր ենթակայական համակեցության տիպում բոլորը պետք է ապրեն վերևների թելադրած կանոններով, հա։ Հիմա ինչ տեղի ունեցավ 2018 թվականին, 2018 թվականին հեղափոխության ժամանակ մարդիկ դուրս եկան փողոց այդ հատկադիր ենթակայական համակեցության տիպը հաղթահարելու հույսով, թե որքանով դա հաջողվեց, դա այլ խնդիր է, բայց այն, որ դրա հնարավորությունը մարդիկ դեռ տեսնում են, դա փաստ է։ Բայց ամբողջ խնդիրը նրանում է, հետաքրքրությունն է, որ հատկադիր ենթակայական համակեցության տիպը հասարակագիտության մեջ ընդունված մոտեցումների համաձայն ինքը կարող է փոխվել մրցակցային տիպի, որտեղ ինչով է մրցակցային տարբերվում, այնտեղ ուղղակի ընդունված են օրենքներ, պայմաններ, այսինքն պայմանագրային հասարակություն, եւ պայմանագրի հիմքը կազմում են օրենքները, որի առջեւ բոլոր անդամները հասարակության հավասար են, եւ իրենք պետք է խաղան, այսպես ասած, ոչ թե որևէ մեկի թելադրած խաղի կանոններով ու պայմաններով, այլ օրենքների համաձայն, որի շուրջ հասարակության բոլոր անդամները ունեն համաձայնություն։ Բայց ամբողջ հարցնան է, որ հատկադիր ենթակայականից մրցակցային տիպ անցնելու այս ընթացքում գոյություն մի հատ միջանկյալ համակեցության փուլ, որը ընդունված է անվանել կոնֆլիկտային փուլ։ Կոնֆլիկտային փուլ, մենք հենց հիմա գտնվում ենք այդ կոնֆլիկտային փուլում։ Կոնֆլիկտային փուլի առանձնահատկությունը այն է, որ այսպես ասած հեղափոխական տերմինները, չէ՞, հատկապես մարքսիզմ-լենինիզմի, որ դեռևս նախկինները չեն հաշտվել իրենց ասպարեզը թողնելու այդ խնդրի հետ եւ այդ ճակատագրի հետ, նորերն էլ, այսպես ասած, դեռևս չեն այն աստիճան ամրապնդվել, որ կարողանան կազմակերպել հասարակություն նոր կանոններով եւ նոր օրենքներով։ Հիմա մենք գտնվում ենք այս, իհարկե ես այդ տերմինը այդքան չեմ սիրում, որովհետեւ շատ ծեծված է նախկինների եւ նորերի, չէ, բայց փաստ այն է, որ մենք գտնվում ենք այս կոնֆլիկտի պայմաններում, երբ որ ասենք իրենց հնել, հա, երբ որ հին համակարգը դեռևս պայքարում է նոր եւ հին համակարգերը կամ դրա կրողները
պայքարում են մեկը մյուսի դեմ, որովհետև կոնֆլիկտային համակեցությունը հենց դրանով էլ բնորոշ է։ Ինչով է ավարտվում կոնֆլիկտային համակեցությունը այս միջանկյալ, ինքը կամ անցնում է նոր տիպի, մրցակցային տիպի, կամ հետ է վերադառնում, եթե այսպես ասած հին ուժերը բավականաչափ կենսունակ են գտնում եւ ուժային, այսպես ասած, լծակները կարողան իրենց մոտ ավելի գործ ունեն, իրենք կարողանում են վերջի վերջո հաղթել եկած նորերին եւ համակարգը բերել նորից հին օրենքների։ Հիմա այն ինչ որ մեր հետ տեղի է ունենում, այս կոնֆլիկտային իրավիճակն է, որտեղ նոր եւ հին համակարգերի պայքարն է։ Ես չեմ ուզում ասել, որ նոր համակարգը կատարյալ համապատասխանում է, այսպես ասած, մրցակցային համակեցության տիպին, բայց համենայն դեպս ինքը վերափոխման այդ ջատագովության տակ է եկել իշխանության և հասարակության զգալի հատվածը հենց այդ հույսով և ակնկալիքով է իր ձայնը տվել այդ հատվածին։ Հենց որ այս տիպի կոնֆլիկտային պայմանում ինչ է տեղի ունենում, երկու բան անալով։ Իհարկե հին համակարգը փորձում է ատելություն այդ, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, քարոզել նոր եկողներին և ամեն գնով իրեն հեղինակազրկել, պիտակավորել, որտեվ իր գործիքներից և հնարավորություններից մեկը դա է, ինչ որ մենք էսօ տեսնում ենք Հայաստանում։ Ինչու է իրավիճակը սրվել, է, որովհետև և հին համակարգը ստացել է շատ բարենպաստ պայմաններ այդ գործը իրականացնելու, քանի որ տեղի ունեցավ պատերազմը։ Եվ պատերազմը հնարավորություն է տվել հին համակարգին ավելի գեներացնել հասարակության մեջ, այսպես ասած, ատելությունը, փորձելով ձևակերպել նոր ուժերին որպես քավության նոխած, որպես դավաճաններ, որպես այդ ամեն ինչի մեղավորներ։ Եվ այս պայմաններում հասարակության մի հատվածը իհարկե այդ քարոշչությանը և այդ պրոպագանդային, այսպես ասած, բան է անում, վերցնում է այդ, կուլ է գնում, մնացած հատվածը փորձում է դիմադրել։ Հիմա մենք այն վիճակում ենք, որ ըստ էության այդպես էլ հին ուժերին հնարավորություն չեն ունենում, չեն կարողանում ձևավորել իրենց ուժային այնպիսի կենտրոն, որի միջոցով իրենք կարող են այս վերափոխման ակնկալիք ունեցող հատվածին հասարակության ճնշել, որովհետև իրենք համոզելու այլ հնարավորություն չունեն, իրենք պետք է գործեն բռի ուժի գործադրմամբ։ Եվ իրենց, տեսեք, հույսը շատ դեպքերում նաև այն է, որ քանի որ իրենց ուժը դա չի պատում անել, ապա դա կարող են անել արտաքին ուժի օգնությամբ։ Եվ այդ արտաքին ուժը, որ իրենց թիկունքին կանգնելու և կանգնած է, դա Ռուսաստանն է, այսօրվա Ռուսաստանը, Պուտինյան Ռուսաստանը, որը որ համակարգային տեսանկյունից նույն այդ արժեքների դաշտում է գտնում, ինչ որ այդ հին արժեքները կրող ուժերն են, հա։ Այսինքն հարկադիր ենթակայական այդ համակարգի դուք տեսնում եք, չէ՞, Ռուսաստանն ինչ է կատարում, հասել է իր բանին, չէ՞, այդ խտացմանը, որից հետո ինքը այն բաների մեռնող աստղերի պես հնարավոր է պայթեն, էլի, այդ այնքան է խտանում, որ վերջում չի դիմանում ինքը իր խտությանը, պայթում է, հիմա Ռուսաստանում կարծեք թե այդ պրոցեսն է գնում։ Այնպես որ մեր մոտ հույսերից մեկը, որ այդ վիճակը կարող է հաղթալ, մի քիչ երկար պատասխան ձեր այս հարցին կներեք, բայց սա շատ կարևոր խնդիր է մեր հասարակության համար, այն է, որ ուժային նոր բևեռը, այսքան հեղափոխություն արած այս ուժերը, կարողանան իրենք ոչ միայն էմոցիոնալ հարթությունում հասարակությանը կոնսոլիդացնել, այլ նաև դատողական, որովհետև հենց այս էմոցիոնալ ու դատողական հարթություններում է, որ ատելությունը հնարավոր է հաղթահարել, որովհետև ատելություն դա էմոցիա է, այս ատելությունը հաղթահարում է, երբ որ մարդը խնդիրները էմոցիոնալ հարթությունից տեղափոխում է ուղեղի, հա, մտածողության դատողական հարթություն, և տեսեք, երբ որ ցանկացած անձի մոտ էլ, երբ որ իր մոտ էմոցիոնալ վիճակ է, երբ է ինքը իր էմոցիաները հաղթահարում, չէ՞, երբ որ ինքը իր էմոցիոնալ այս աշխարհը տեղափոխում է ուղեղի, մտածողության, դատողականության հարթություն, և այնտեղ ինքը սկսում է լուծումներ գտնել, մի քիչ իրեն ի վնաս իրեն, մի քիչ իր հակառակորդ կողմին ի վնաս, և այսպես լուծումները իր համար միշտ լինում են միջանկյալ։ Հիմա մեր հասարակությանը, այս նոր էլիտաները այս խնդիրը պետք է լուծեն, ցավոք սրտի իրենք առայժմ հին համակարգի հետ բախումը շարունակում են ռեալիզացնել էմոցիոնալ
emoțional, ավելի շատ emoțional հարթություն, քան դատողական, եւ դրանից հասարակության մեջ ատելությունը ավելի շատ է, քան դատողականությունը։ Ձեր այս վերջին դիտարկման մասին հիմա կխոսենք, բայց մի ճշտում, այսինքն այն ինչ որ դուք նկարագրեցիք, հա, այդ կոնֆլիկտային հատվածը կամ իրավիճակը, այսինքն կարող ենք ասել չակերտավոր, որ հիմա մենք բնական գործընթացի մեջ ենք։ Այո, մենք հիմա հասարակական համակերպության մի տիպից մյուսի անցման փուլում ենք, որը ստերության աշխարհի բոլոր հասարակությունները անցել են։ Ուղղակի այն փուլերում, երբ որ այդ անցումը տեղի ունեցել, սա հիմնականում, օրինակ, զարգացած արևմուտքում, օրինակ, չէ, սա ժողովրդավարական արևմուտքում տեղի ունեցել մոտավորապես 15-րդ դարից մինչև 19-րդ դարի վերջերը, ընդհանուր մինչև 20-րդ դարի կեսերը, եւ այդ առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմները այս երկարատև պրոցեսի մի մասն է։ Տեսեք, իրենց մոտ հարդամիակները տևել այդ հին եւ նոր ուժերի պայքարի այս բախումները եւ այդ կոնֆլիկտային վիճակը։ Մենք Փառք Աստծո, ոնց որ իրենք արդեն այդ ճանապարհը անցել են աշխարհի համար, եւ մենք ավելի արագացված ու կարճ տեմպերով ենք այդ կրկնում, որովհետեւ շատ բաներ այսօր արդեն որպես հասարակություն մենք այս 30 տարում շատ արագ տեմպերով վերցրել ենք։ Այնինչ դուք ասացիք, որ էմոցիոնալ դաշտից տեղափոխվել ուղեղ, այստեղ իհարկե որքան էլ հանուն արդարության բոլոր կողմերից հասարակությանը մանիպուլացնում են հենց էմոցիոնալ դաշտում, այսինքն խաղում են մարդկանց զգացմունքների եւ զգայականության հետ, քան մտքերի, այնուամենայնիվ կարևոր նաեւ գուցե կրթության կամ գրագիտության կամ ներքին զարգացվածության հարցը։ Նայեք, եթե լիգանք մի քիչ հասարակագիտություն, հա, այն ոլորտ, որի մասնագիտությունն է, ապա հասարակություններում նշածս փոխակերպումը համակեցության ինքը ուղեկցվել է լուսավորչականության նաև այս շարժումը, այսինքն այդ փոփոխությունը հնից դեպի նորը ինքը մի շատ ներքին գործընթացներ պետք է իրեն բնորոշեն, որոնցից մեկը լուսավորչականությունն է, եւ մոդեռնացումը, արդիականացումը մտածողության։ Տեսեք, հիմա մեր ներսում, օրինակ, շատ դեպքերում մարդիկ այդ ատելությունը որպես գործիք, որպեսի օգտագործեն, որ ատելության միջոցով գեներացնեն իրենց, այսպես ասած, ուժը, իրենց քաղաքական բևեռում, իրենք ինչ են անում, իրենք հղումներ են անում ավելի շատ ավանդական արժեքներին, եւ այս դեպքում հակադրում են ավանդականն ու արդիականը։ Տեսեք, օրինակ, իրենք իրենց տեղավորում են ավանդական արժեքների պահպանող այս բանի մեջ, ուժի մեջ, չէ՞, կերպարի մեջ, եւ իրենց հակադրում են այս մոդեռնիզացնողը, որը որ իրենք սլում են այս տարբեր արտահայտություններով, որի փոր ասենք, օրինակ, բանը, LGBT, չէ, այս բանը կամ տարբեր տեսակի բաներ, որոնք բնորոշ են արդիականացված աշխարհին, եւ իրենք դրանով փորձում են հասարակության մեջ վախեր առաջացնել նաեւ արդիականացումից, հա։ Այնպես որ եւ լուսավորվելը, այսինքն կրթվելը եւ քաղաքակրթվելը, կրթվելը քիչ է, պետք է նաև քաղաքակրթվել, հա, այսինքն քաղաքակրթվել այն իմաստը, որ դու քո մեջ մշակես որպես հասարակություն ներ հարաբերությունները կազմակերպելու հենց այդ դատողական սկզբունքներ եւ դատողական չափանիշները, որտեղ նայեք, որոշ դեպքերում կարող է կոնֆլիկտը խորանալ եւ տանել հասարակության քայքայման, նման բաներ նույնպես եղել են։ Այդ վիճակը մշակութային հայտնի մարդաբաններից մեկը, Մարգրետ Միդը, չկներեք, Ռուտ Բենեդիկտը, ինքը շատ հետաքրքիր մարդաբան է, ով ուսումնասիրել է, իդեպ, ճապոնա-ամերիկյան ռումբերը նետելուց հետո, ատոմային ռումբերը նետելուց հետո ուսումնասիրել է ճապոնական հասարակությունը եւ գտել է ճապոնա-ամերիկյան այդ ներհասարակական կոնֆլիկտը հաղթահարելու մշակութային բանալիները առաջարկել, ինքը ունի շատ հայտնի մի հետազոտություն եւ մենագրություն, կոչվում է Քրիզանտեմը եւ Սուրը, որը եւ այս տեսանկյունից ինքը մի հետաքրքիր բան է առաջարկում, իրավիճակի առաջարկում, մշակութային տիպի, որում հասարակությունները որոշ հայտնում են, դա ինքն անվանում է պարանոիդալ տիպ։ Պարանոիդալ տիպը այն է, երբ որ այդ հասարակության էլիտաները, հասարակության մեջ կասկածի մտնոլորտը այն աստիճան են խորացնում, որ մարդիկ սկսում են կասկածել եւ կոնֆլիկտային հարաբերությունների մեջ հայտնվել, ընդհանուր մինչեւ ընտանեկան մակարդակ։
Հիմա տեսեք մեզանում այդ վտանգավոր շեմը ինչ որ արմը որոշ շերտելում կա, որովհետև մենք ինքներս գիտենք, թե ինչպես նույն ընտանիքի անդամների մեջ կան կոնֆլիկտներ կապված այս չէ հնի և նորի նախկինների և նիկոլականների, այսպես ասած չէ այդ համակրանքի պատճառով մարդիկ ինչ բաների մեջ են, էմոցիոնալ այս ատելության իրավիճակներում են, այնպես որ սա հաղթահարելու միակ հնարավոր ճանապարհը և այսպես ասած պատասխանատվություն և հնարավոր դերակատարը դա նոր էլիտաներն են, որոնք որ պետք է հասկանալի այդ էմոցիոնալ պրկվածության պայմաններում իրենք չեն կարող ընդհանրապես անտեսել էմոցիաների միջոցով հասարակությանը, այսպես ասած, իր ազդեցության գոտում պահելը, որ սա քաղաքական պայքար է և այդ նույնպես օգտագործում է, բայց մյուս կողմից իրենք պետք է հասկանան, որ հասարակության մի զգալի հատվածը, իմ կարծիքով բավականին մեծ հատվածը, այսօր պատրաստ է հենց այ և ծարավ է հենց այդ ռացիոնալ դատողություններին, որոնք որ պետք է իր համար որ ձևակերպվի, սահմանվի և հանրայնացվի հենց էլիտաների, նոր էլիտաների կողմից, այսինքն իրենք պետք է մեր իրավիճակի նկարագրությունը, իրականության նկարագրությունը ոչ միայն այդ էմոցիոնալ դաշտում դավաճան, չգիտես ինչ և այս տիպի բաներ, հա, մեղադրանքներ, մեղքյու ես ամոթի ամբողջ ես կծիկը անդադ խաղարկելու վրա, այլ իրենք պետք է իրականությունը աստիճանաբար փորձեն ավելի ու ավելի համարժեքորեն և դատողականորեն նկարագրել, որին որ էլի եմ ասում, մեր հասարակության մեծամասնություն պատրաստ է նման տիպի ինքնանկարագրություններ ընդունելու և դրանցով իր կյանքը կազմակերպելու։ Խոսում ենք ատելությունից, դուք լուսավորչությունից խոսեցիք, այստեղ չեմ կարող օրինակ չմեջբերել հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Միքայել արքեպիսկոպոս Աճապահյանի հետևյալ միտքը, այս անկամության, չկամության, տգիտության, անկարողության մեջ ինչ եք ուզում, որ լինի, եթե մենք գեներալիտետ չունենք, մի հատ գեներալ չեղավ, այսինք տարվա մեջ, որ գոնե պատվից ինքնասպան լիներ, այս հայտարարությունից դուրս գալու համար ինքնասպան լիներ, բուրըն արձագան գտավ նրա այս դիտարկումները, այնուհետև նա պարզաբանեց էլի լրատվամիջոցներից մեկին, բայց ավելի վատ ստացվեց, ինչպես ասում են, ասաց, որ իրենք ինքնասպան չեն եղել, որովհետև պատիվ չունեն։ Նայք, կղերականությունը, եկեղեցին դե կղերականությունն է, չէ, կղերականությունը ընդհանրապես նշածս պրոցեսում ինքը ունի պահպանողական գործառույթ, և երբ որ նայում եք աշխարհում տեղի ունեցած պրոցեսները և զարգացման գործընթացները, թե ինչպես աշխարհը պրոգրես ապրել և հասել այն բարեկեցիկ ու այսպես ասած ներհասարակական ներդաշնակ իրավիճակին, ինչպեսին որ առաջատար հասարակություններն են այսօր աշխարհի և որին մենք շատ դեպքերում, երբ որ հայտնում ենք այդ երկրներում, նախանձով ենք նայում, չէ, գալիս և պատմում ենք, թե ինչպես է այնտեղ, ինչպես իրենց մոտ արժեքները փոխվել են, էկոլոգիական քաղաքային միջավայրերը ավելի մարդասեր են դարձել, մարդակենտրոն, կարևորը մարդն է, մարդու համար են աշխատում պետական ինստիտուտները և այլ և այլ։ Տեսեք, այդ հասարակությունները, այս ճանապարհ, ես որ ասում եմ, հարյուրամյակներ շարունակ իրենք կոնֆլիկտի մեջ են եղել, այդ կոնֆլիկտի ամենահզոր կողմերից մեկը եղել է հենց կղերականությունը։ Վերջո իրենք այդ խնդիրը իրենց մեջ կարողացել են լուծել, կղերականությանը իրենք սահմանափակել են, որովհետև կղերականությունը միշտ ձգտում է իշխանության, ինքը ձգտում է նաև նվաճել քաղաքական իշխանությունը, ինչ որ մենք այսօր տեսնում ենք Հայաստանում վերջին 30 տարիներում կղերականությունը բավականին միահյուսված է եղել քրեաօլիգարխիկ այդ համակարգի հետ, ինչը ցավալի երևույթ է, որ մենք պետք է խոստովանենք մեր եկեղեցու մասին խոսելիս, պետք է նկարագրենք նաև այդ իրավիճակը, բայց ինքը ինչպես է խնդիրը լուծվում, հա, խնդիրը լուծվում է այն ձև, որ եկեղեցին գնում է բացառապես հավատքի ոլորտ։ Մենք ոչ թե պետք է մերժենք հավատքը և կրոնը, որովհետև դա մեր հասարակության մի զգալի մասի ինքնության կարևորագույն բաղադրիչն է և մենք կվիրավորենք մեր հասարակության այդ հատվածին, իսկ մենք նոր խնդիր չունենք և վերջին հաշվով դեմոկրատական հասարակության կարևոր արժեքներից մեկը դա խղճի և խղճի ազատությունը և խոսքի ազատությունը, այնպես որ այդ խնդիրը մենք մեր մեջ պետք է լուծենք և դրա լուծման ճանապարհը այն է, որ կղերականությունը պետք է սահմանափակվի և հեռացվի պետական և քաղաքական ոլորտներից ընդհանրապես։
եւ նա պետք է զբաղվի բացառապես հավատքի ու կրոնի խնդիրներով եւ ուղղակի նա չպետք է թույլ տալ մտնել այդ դաշտեր, ինչ որ հիմա իրենք անում են, այսինքն որևէ մի հոգեվորական վետք է նաեւ խոսի դատապարտի գնահատականներ տա քաղաքական պրոցեսներին, ռազմական պրոցեսներին, դա կարող է լինել բացառապես կապված կրոնի հավատքի եւ հավատքով պայմանավորված բարոյականության դաշտում, իսկ բարոյականությունը արդիական հասարակություններում դա միայն հավատքով չի պայմանավորված, այլ պայմանավորված է հանրային կյանքի հանդեպ մարդկանց բարեվարքությամբ, խոսքի եւ գործի համապատասխանության խնդիրներով, հազար մի տեսակ նման բաներով, ինչ որ ցավոք սրտի մեր հասարակությունում բարոյական այս ընկալումներ նույնպես բավականին թույլ են, մեր հասարակությունը ավելի շատ բարոյականությունը կապվում է կանանցի սեքսուալության հետ եւ ընդհանրապես սեքսուալ, այսպես ասած, համեստ վարքագծի հետ, քան ասենք հանրային կյանքում մարդու վարքագծի եւ հանրային նի հանդեպ մարդու հանրոգուտ գործունեության հետ, ինչը որ ճիշտ է շատ համարժեք հասարակություններում բարոյականություն հենց այդպես է բացատրվում, այսինքն բարոյական են այն մարդիկ, ովքեր ամենամեծ օգուտներն են տալիս հանրությանը, այսպես է բնութագրվում բարոյականություն, հա, հիմա այնպես որ այս խնդիրը միանշանակ է այս խնդրի պատասխանը, ցավոք մեր հասարակության մեջ գիտեք այդ երկերեսանությունը այնքան ուժեղ է, որ շատ քիչ են մարդիկ դուրս գալիս եւ խոսում նաեւ եկեղեցու ու կրերականությանը քաղաքականությունից եւ աշխարհի կյանքից հեռացնելու եւ սահմանափակելու իրեն բացառապես կրոնի հավատքի խնդիրների դաշտում, բայց առանց դրա մենք որպես արդիական հասարակություն չենք կարող կայանալ, իսկ եթե մենք որպես արդիական հասարակություն չկայանանք, մենք չենք ունենա պրոգրես, առաջադիմություն, եւ մենք պարզապես աշխարհում մեր տեղը չենք ունենա, որտեղ աշխարհում այսօր տեղ ունեն միայն ու միայն այն ազգերը, ովքեր արդիական են, ովքեր պրոգրեսիվ են, ովքեր մասնակցում են տեխնոլոգիաների եւ ոչ միայն այսպես ասած IT, հա, ոլորտի բարձր տեխնոլոգիաների, այլ նաեւ մարդկային հասարակությունների կառավարման տեխնոլոգիաների, բարոյահոգեբանական ոլորտում արտադրվող տեխնոլոգիաների ձևավորման մեջ, այսինքն գիտության ձևավորման մեջ, իսկ գիտությունը նշածս այդ ժամանակահատվածում, գիտությունը այն ամենաշատ թիրախավորված երևույթն է եղել կղերականության կողմից, դուք գիտեք բազմաթիվ գիտնականներ իրենք վառել են կրակի վրա ընդհանրապես պարզ ճշմարտությունների համար, Գալիլեին հիշենք, Ջորդանո Բրունոին, հա, Կոպերնիկոսի հալածանքները, այս ճանապարհ անցել են այդ ազգերը, մինչև հասել են բարեկեցության իրենց այսօրվա վիճակին եւ իրենց առաջավորի հեգեմոնիայի այսօրվա վիճակին, տեսեք ամբողջ աշխարհը նայում է, թե այդում նաև մենք, չէ, նայում ենք, որ օգնություն ակնկալում ենք աշխարհի ամենահզոր պետությունից, Միացյալ Նահանգներից, եւ իր միջամտությունն է այսօր աշխարհը կարգավորում, եւ զարգացած եվրոպական աշխարհն է այսօր աշխարհը կարգավորում, որպես պետություն, եթե մենք ուզում ենք մեր տեղ ունենանք աշխարհում եւ լինենք կայուն, ունենանք խաղաղ կայուն կյանք եւ ստեղծագործ ներքին միջավայր, ապա մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ձգտենք արդիականանալ, առանց դրա պարզապես մենք կվերանանք աշխարհի երեսից։ Շնորհակալ եմ։ Դա անխուսափելի է։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի մշակութային մարդաբան Հաղասիթ Հադևոսյանի հետ։ Շարունակեք հետևել Առաջինի աշխատանքին։